Արցախցի Նարե Սիմոնյանն իր Facebook-յան էջում գրում է, որ Մարտունիում մնացած մոտ 50 արցախցի ու ադրբեջանցիները ավտոբուսներով բռնի տեղահանել են մոտակա Խաչմերուկ ու հայտնել, որ նրանք չեն կարող մնալ Մարտունիում։ Ադրբեջանական լրատվամիջոցները սոցցանցերը ցուցադրական տեսանյութեր տարածեցին, թե իբրև արցախցիներ կան, որոնք մոտենում են միգրացիոն պետական ծառայություն եւ ադրբեջանցիներն ընդունում են հայ բնակիչների առաջին դիմումները Ստեփանակերտում։ Տեսանյութերը բեմականացված են։ Դեռ հայտնի էլ չէ, թե որքան արցախցիներ են մնացել այս պահին Արցախում։ Բնակիչներ կան, որոնք դեռևս թաքնված են Արցախի հեռավոր գյուղերում, շատերին դեռ չեն կարողացել գտնել։ Արցախի նախկին պետնախարարը եւս ժամը լրատվականին հայտնեց, որ բացառվում է Արցախցի մնա Արցախում եւ ապրի ադրբեջանցու հետ։ Ակնհայտ է ադրբեջանական իշխանությունների հայտարարություններից, որ նրանք ամբողջապես վերաբերվելու են Արցախի քաղաքացիներին, բնակիչներին զուտ որպես ադրբեջանի սովորական քաղաքացիներ ֆորմալիստական մասով, եւ իրենց պետք է թանգարանային նմուշներ, տեսեք, այսքանը ցանկացել են մնալ, եւ իրենք շարունակ փորձելու են, այսպես ասած, վերաբերվել այդ հայերին, բնակիչներին որպես թանգարանային նմուշներ։ Լրատվամիջոցները գրեցին, որ Արցախի 3 նախագահներն արդեն Հայաստանում են։ Ավելի ուշ ռուսաստանյան լրատվամիջոցները հերքեցին դա, նշելով, որ Արցախի նախկին ղեկավարներ Արկադի Ղուկասյանը, Բակո Սահակյանը եւ Արայիկ Հարությունյանը չեն լքել Ստեփանակերտը։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։